Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Սարյանն եմ, եթերում Երկրի մարդիկ հաղորդումն է։ Մարքեթինգային հետազոտությունները պարզել են, որ գնումների կամ ծառայությունների դիմաց վճարելիս մեր ուղեղում ակտիվանում են ցավային կենտրոններ։ Քարտով կամ ապառիկ գնել նույնակ մեղմում է իրավիճակը։ Մարքեթոլոգները կպատմեն բաներ, որոնց մասին ամենօր չեք լսի։ Ինչու եւ ինչպես ենք մենք ընտրում այս կամ այն ապրանքը կամ ծառայությունը։ Ինչ հնարքներ են կիրառվում մեր ուշադրությունը գրավելու համար։ Սեղջերն իրական են թե ոչ։ Ինչու են մեզ սկսում հետապնդել այն իրերն ու ծառայությունները, որոնցով մենք գոնե հպանցիկ հետաքրքրվել ենք։ Մարքեթոլոգներն ասում են՝ դավադրությունների տեսություններ մի փնտրեք։ Մենք ենք ինքնակամ մեր հետևից ամեն օր մեր մասին տվյալներ թողնում։ Որոնողական կայքերում ինչ-որ բան որոնելիս, սուպերմարկետներում քարտով գնումներ կատարելիս, ճանապարհը հուշող հավելվածներից օգտվելիս սոցցանցերում։ Եվ այսպես էստի համեցեք կոնցեպտը մեր օրերում։ Վադիմ Գրիգորյանը տնտեսագիտական համալսարանի մարքեթինգի ամբիոնի վարիչն է։ Ասում է, առաջին հայացքից դժվար է կանխատեսել ուսանողներից ով կդառնա լավ մարքեթոլոգ, քանի որ մասնակիտությունը բազմաճյուղ է։ Պետք են և անալիտիկ մտածողությամբ հաշվարկող պարտաճանաչ գերազանցիկներ և կանոններ խախտող, ռիսկի գնացող կրեատիվ մտածողությամբ մասնակիցներ։ Մարքեթոլոգը մի մարդ է, ու ես իրենց անվանում եմ նաև միջնորդ, որը փորձում է համաձայնացնել կազմակերպության և կազմակերպության հաճախորդների կամ սպառողների շահերը, և նրանք գալիս են փոխհամաձայնության, այսպես ասած, կոնսենսուսի են գալիս, որովհետև կազմակերպություն ունի իր նպատակները, բայց այդ նպատակները միշտ իրականացնում է հաճախորդների և սպառողների միջոցով։ Դուք հետաքրքիր բան ասացիք, որ փորձում է համաձայնեցնել շահերը, բայց ամեն դեպքում մարքեթոլոգը վճարվում է կազմակերպության կողմից։ Ինչի նշանակում արդյոք սա, որ ավելի շատ կազմակերպության շահերի կրողն է, քան սպառողի շահերի։ Բնականաբար, այո, այդ նկատառումը շատ ճիշտ է, բայց մյուս կողմից, եթե մենք անտեսենք սպառողներին, կազմակերպությունը չի կարող իր գոյությունը պահպանել։ Շուկայում, հատկապես այսօրվա պայմաններում, մրցակցությունը բավականին սուր է բոլոր, գրեթե բոլոր շուկաներում, հետևաբար միակողմանի դիտարկել և սպասարկել միայն կազմակերպությունների առևտրային կառույցների շահերը, այս պարագայում չի ստացվի։ Ինչի չի ստացվի նաև, որովհետև մարքեթոլոգը վճարվում է իր կատարած աշխատանքի և ցույց տված արդյունքների համար, հետևաբար եթե ինքը չունենա շուկայից եկած որոշակի արդյունքներ, դա կլինի վաճառքի տեսքով, սպառողների գոհունակության, բավարարվածության, ի վերջո, հա, այդ ամեն ինչը անդրադառնում է նաև տվյալ մարքեթոլոգի որպես մասն անգետի արժեքի գնահատման վրա, հետևաբար ինքը ուրիշ տարբերակ չունի և պետք է այդ ամեն ինչը կարողանա հասկանալ։ Ինչ հատկանիշներ պիտի ունենա մարքեթոլոգը արդյունավետ աշխատելու համար։ Դա միֆ է, որ մարքեթոլոգը պիտի լինի գեղեցիկ աղջիկ։ Ցավոք սրտի, այդպես է ստացվել իրականության մեջ, ու հատկապես իրականության մեջ մենք ավելի շատ աշխատում ենք աղջիկ մարքեթոլոգների հետ, բայց իրական այդպես չի, ու կարծում եմ տղաներն էլ կարող են դրսևորվել մարքեթինգում, ու մենք փորձել ունենք, որ տղաները նույնպես էլի կարողանում են իրենց տեղը գտնել։ Այդպիսի վիճակագրություն չունեմ, թե որ սեռի ներկայացուցիչներն են ավելի շատ զբաղեցնում, բայց առաջին հայացքից միգուցե։ Ինչն է նաև կարևոր, որ այն երևացող մարքեթոլոգները հիմնականում աղջիկներն են։ Մարքեթինգային աշխատանքները, որոնք որ հանրությունը տեսնում է, հիմնականում, բայց դրա հետևում կանգնած են նաև բավականաչափ բարական սեռի ներկայացուցիչներ, որոնք ուղղակի չեն երևում, մենք իրենց չենք ճանաչում, բայց իրենք իրենց գործը անում են։ Իսկ այն կազմակերպությունները, ովքեր որ վերցնում են աղջիկ մարքեթոլոգների, ոչ այն պատճառով, որ իրենք ավելի ուժեղ են կամ ավելի լավ են պատկերացնում, հա, ինչ որ այլ նկատառումներից ելնելով, համաձայն եմ այդ մասով ձեզ հետ, հա, միգուցե ավելի լավ տպավորություն ստեղծելու, միգուցե որոշակի բենեֆիտներ կորզելու իրենց համար, հա, որոշակի առավելություններ ունենալու բանակցությունների ժամանակ, դե ի վերջո միգուցե, եթե բիզնեսի ներկայացուցիչները ավելի շատ տղամարդիկ են, միգուցե ավելի հաճելի է գեղեցիկ աղջիկ կնոջ հետ շփվել, հավանաբար այդ նկատառումներից ելնելով։ Մարքեթոլոգները լավ են վարձատրվում։ Հայաստանյան պայմաններում համարվում է բարձր վարձատրվող։ Այլ մասնագիտությունների համեմատ մարքեթինգի մասնագետները, այո, լավ են վարձատրվում կազմակերպություններում, բայց մարքեթինգի մասնագետները սովորաբար նաև ֆրիլանս կարողանում են որոշակի գործունեությունը իրականացնել և լրացուցիչ ևս վաստակել, հատկապես դա շատ երևում է թվային մարքեթինգի ոլորտում։ Ինչ միջակայքում է տատանվում, որքանից որքան կարող է վաստակել։ Նայեք, եթե պետքա կոնկրետ թիվ ֆիքսենք, մոտավոր նոր սկսնակ մարքեթոլոգի համար դա մոտավորապես 100 000 դրամի կարգի գումարն է, որ կարելի է վաստակել, սկսնակ մասնագետների համար միջև մի քանի միլիոն դրամ, եթե իրենք կազմակերպություններում հասնում են արդեն մարքեթինգի տնօրենի պաշտոնին։
Հայաստանում բավականին պահանջված մասնագիտություն է մարքեթոլոգը։ Ես անկեղծ ասած մտածում եմ, մենք ոչինչ չենք արտադրում գրեթե, բայց բոլորս վաճառողներ ենք։ Ինչպես է, որ այդպես է, ինչպես է ստացվում, որ մի երկիր, որը գրեթե արտադրություն չունի, հիմնականում ծառայություններ է մատուցում, այսքան վաճառողներ ունի, ինչ ենք մենք, ինչու ենք մենք անընդհատ վաճառող։ Կարծում եմ, դա ամբողջ աշխարհում է այդպես, և այսօր, քանի որ հասանելիությունը ապրանքների, ծառայությունների նկատմամբ, ինֆորմացիայի նկատմամբ ամբողջ աշխարհում բարձրացել է և կարելի է չարտադրել, բայց գնել և վաճառել, առևտրով ուղղակի զբաղվել, իսկ առևտուրը ծառայության այսպես ոլորտներից մեկն է, մարքեթինգը շատ հաջողությամբ տարածվում է նաև ծառայությունների ոլորտում։ Ճիշտ է, մարքեթինգը սկզբնական շրջանում ձևավորվել է ֆիզիկական ապրանքների, պրոդուկտների, հա, վաճառքի համար և սպասարկել է ֆիզիկական պրոդուկտներին, բայց կամաց-կամաց ինքնանցում է կատարել մյուս ոլորտները եւս ու առավել եւս ծառայությունների ոլորտ։ Ծառայությունների ոլորտում ժողովրդաբերությունը, կազմակերպությունը շատ ավելի բարձր կարող է լինել, հետեւաբար ձգտում են այստեղ կազմակերպությունները, անհատները, այսինքն պարտադիր չի ստեղծել, արտադրել ու դա վաճառել, կարելի է գնել եւ վաճառել, իսկ փառքաստում մեզ այդ շնորհքը տված է։ Վիճակագրություն Հայաստանում որպես պահանջված մասնագիտություն, մեծ հետաքրություն ունեցող մասնագիտություն որտեղում է։ Հստակ վիճակագրություն այս պահին չունեմ, բայց կարծում եմ IT մասնագետներին հավասարազոր պահանջարկ ունեցող մասնագիտությունը։ Դա պայմանավորված է նրանով, որ մասնագիտությունը գնում է դեպի մասնատման ճանապարհով, հետևաբար մարքեթինգի գործառույթները և դրանց սպասարկող անձնակազմը նույնպես էլի շատանում են, ավելանում են։ Ուսումնասիրվում է, չէ, ինչն է ազդում մարդու վրա։ Ստացվում է, որ մարքեթոլոգը ստիպում է, որ մարդը գնի ծառայություն, ապրանք, մարդը ընտրություն է անում ելնելով ինչ-որ բաներից, հոտեր կան, գույներ կան, ասոցացումներ կան, ձայներ կան։ Այո, դուք ճիշտ եք, բայց եթե մարքեթոլոգը ստիպում է ինչ-որ բան գնել, այդ լավ մարքեթոլոգ չի։ Խնդիրը նրանում նա, որ մեր սպառողները կամ հաճախորդները իրեն գիտակցեն տվյալ պրոդուկտի կամ ծառայության արժեքավորությունը իրենց համար և գիտակցված գնան այդ գնմանը, որպեսզի հետագայում բավարարված լինեն, որպեսզի հետագայում նորից վերադառնան և մեզ մոտից գնում կատարեն, հա։ Մրցակցությունը իրականում այսօր շատ է սրվել և այս պարագայում, եթե մենք ստիպում ենք ինչ-որ բան գնել, հաճախորդը դա կարող է շատ արագ զգալ, հասկանալ և հաջորդ գնումը կատարել արդեն ոչ մեզ մոտից։ Ամեն դեպքում դուք ազդում եք մարդկանց ենթագիտակցության վրա, չէ՞, կա այդպիսի գործոն։ Կան գործիքներ, այո, հոգեբանական։ Այդ գործիքների մասին խոսենք։ Մի մասը արդեն դուք նշեցիք, արոմա մարքեթինգ, գույների մարքեթինգ, հաճելի միջավայր կազմակերպություններում, հա։ Դա կարող է լինել, ինչքան էլ ինքը պարզ ու տրամաբանական ածվում, բայց ապրանքի որակը նաև, եթե ապրանքի որակից մարդը գոհ է, ինքը հետագայում նույնպես էլի գնում է կատարելու, ապրանքի փաթեթավորումը, հա, բրենդը այստեղ շատ մեծ ազդեցություն կարող է ունենալ, վերջերս տարածում է ստանում ինֆլուենսեր, այսպես կոչված մարքեթինգը, կամ հայտնի անձանց միջոցով, երբ որ այդ հայտնի անձին փորձում են որոշակի ապրանքներ առաջ մղել, և դա նույնպես կարող է ներազդել սպառողների, այսպես ասած, որոշումների վրա, հետևաբար ինքը դառնում է լավ ուղղություն, տարածված ուղղություն, երբ որ մենք դիմում ենք հայտնի մարդկանց, այն մարդկանց, ովքեր որ ունեն որոշակի լսարան, և այդ լսարանը փորձում է որոշակյոր նաև նմանվել իրեն, հա, հետևաբար հետաքրքիր է, այստեղ կանգ առնենք, նաև փաստորեն ժամանակի ընթացքում զարգացող գործառույթներ են դրանք, որովհետև մեր կյանքի ռիթմի, նորարարությունների հետ նաև փոխվում են հավանաբար մոտեցումները։ Դուք ասացիք, որ հայտնի մարդկանց միջոցով, ենթադրում եմ, որ դա հիմնականում Instagram-ով է արվում, Instagram-ում եթե մարդ ունի շատ հետևորդներ, ինքը ասում է, ահա, տեսեք, ես այս օճառով եմ լողանում, և մարդիկ էլ մտածում են։ Նշանակ, այո, դա գործիքներից մեկն է, մարքեթինգի նոր ուղություններից մեկն է, ընդհանուր առմամբ մարքեթինգը այսօր չի փոխվել, հա, փոխվել են արդեն գործիքները, դա պայմանավորված է համատարածք թվայնացմամբ, հա, ինչ են Instagram-յան աստղերը այսօր մեծ տարածում ստանում, որովհետև հայտնի սոցիալական ցանցը ավելի շատ երիտասարդական և մարդիկ այնտեղ շատ ժամանակ են անցկացնում, հետևաբար ինքը դիտարկվում է արդեն որպես առաջմղման որոշակի կապուղի, որը կարող է արդյունավետ գործել և որոշակի արդյունք ապահովել կազմակերպությունը։ Հիմա բոլորը փաստորեն դրա սպառողն են դառնում, ըստ ինչի են տրվում, մեխանիկորեն նայում են, ասում են, այս մարդը շատ հետևորդներ ունի, թե նաև որոշակի գործոններ են հաշվի առնում, ովքեր են լսարանը, ինչ տարիքի, ինչ հետաքրությունների տեր։
Կախվածա բիզնեսից, բիզնեսի սեփականատերերից, իրենց մոտեցումներից և իրենց պատկերացումներից։ Երկու տարբերակ նույնպես գոյություն ունեն։ Մի տարբերակում հնարավոր է, որ տվյալ անձը ընդհանրապես կապ չունենա կամ այդ նպատակային լսարանի հետ որևէ առաջություն չունենա, բայց տեսնելով, որ ինքը ունի բավական մեծ լսարան, իրեն դիմեն և խնդրեն, որ պրոդուկտը կամ ծառայությունը առաջ մղի։ Նու այդպիսի դեպքերը ավելի հազվադեպ են լինում, սովորաբար հաշվի են առնվում մի շարք գործոններ, հա, ինչքանով է տվյալ անձը համապատասխանում տվյալ կազմակերպության ռազմավարության, իրենց մշակույթին, իրենց արժեքներին դավանած։ Որքան են վճարում կազմակերպությունները։ Պայմանավորված է տվյալ անհատի և կազմակերպության պայմանավորվածությունից, ու սովորաբար դրա մասին չեն խոսում, չեն բարձրաձայնում, հա։ Բայց ես հայտնի կլինի, դուք շատ եք առնչվում։ Ու ենթադրում եմ մոտավորապես, եթե պետք է ինչ-որ թիվ նշել, 400-500,000 դրամ ու ավելի բարձր, բնականաբար, այդքանից սկսած։ Դուք դասավանդում եք երկար ժամանակ, պրակտիկ փորձ ունեք աշխատանքի, թե միայն կրթում եք։ Մշտական աշխատանքի, հաստիկային աշխատանքի փորձ չունեմ, բայց տարբեր կազմակերպություններում կամ կառույցներում համատեղ որոշակի պրոյեկտներ ենք նախաձեռնել, ավելի շատ խորհրդատվական, հա, կողքից նայողի, այսպես ասած, աչքով։ Կան համաշխարհային կազմակերպություններ, որոնք միշտ դիտարկում եք որպես հաջող մարքեթինգի օրինակներ, որոնք են։ Լավ հարց եք տալիս, այդ կազմակերպությունները իրականում շատ-շատ են, տարբեր կազմակերպություններ կարելի է նշել, ինձ դուր է գալիս Lego ընկերության մարքեթինգային գործունեությունը, հավանում եմ Inditex Group-ի, որի մեջ մի քանի բրենդ է մտնում, օրինակ Zara, Bershka և այլն մարքեթինգը, շատ է դուրս գալիս Toyota ընկերության մարքեթինգը, և Procter & Gamble, ինչքան էլ տրիվիալ է թվում, բայց սպառողական ապրանքներ, օճառ, լվացքի փոշի և այլն վաճառող ընկերություն նույնպես կարող է շատ լավ մարքեթինգ ունենալ։ Ինչն է ընդհանրացնում հաջող մարքեթինգ ունեցող կազմակերպությունների, որտեղ են նրանք կարողացել կրակել, ինչպես ասում են։ Իրենք կարողացել են կրակել սպառողի համար արժեք ստեղծելու և այդ արժեքը շատ լավ ներկայացնելու ու կոմունիկացնելու, ինչպես նաև պրոդուկտների կամ ծառայությունների հասանելիությունը ապահովելու մեջ։ Վերջերս նայում եմ ֆիլմ Մակդոնալդսի հիմնադրի մասին, շատ հետաքրքիր էր, այսինքն նաև դա նաև հոտառության մասին է խոսում, երկու եղբայր ինչ-որ նոր արարություն են արել, փորձել են ավելի արագ հասանելի այդ համբուրգերները մատուցել, այդ մարդը եկել է, ասում է, ես Մակդոնալդս հնչեղությունը լավն էր, կան այլ համբուրգերներ, բայց Մակդոնալդս լավ է հնչում և ես հասկացա, որ կհաջողի, այսինքն դա նաև հոտառություն է, որը ինչ-որ մի կերպ հնարավոր չի բացատրել։ Այո, նաև հոտառություն է, բայց նման ընկերությունների փառքը նաև պայմանավորված է նրանով, որ հիմնականում իրենք առաջին են եղել շուկայում, շատ լավ պատկերացրել են շուկաները, և նախաձեռնող լինելու հետևանքով իրենք կարողացել են էլ ավելի ամրապնդել իրենց դիրքերը տվյալ շուկայում, ու ընթացքում բնականաբար նաև կատարելագործվել են ու կատարելագործել են իրենց մարքեթինգային հմտությունները։ Այստեղ կարծում խնդիրը սպառողին ու սպառողի հոգեբանություն հասկանալու մեջ է ավելի շատ, ու դրան համապատասխան, արդեն համապատասխան ռազմավարությունների կամ առանձին գործիքների կիրառումը։ Նաև պիտի հասկանալ կյանքը որ ուղղությամբ է, չէ, ընդանում, ավելի գլոբալ բաներ կան, որտեղ շռնդալից զարգանում է և երևի շահում են նրանք, ովքեր մի քայլ առաջ են։ Բնականաբար միշտ էլ այդպես է եղել, այսօր էլ այդպես, այսօր մի քայլ առաջ են այն կազմակերպությունները, ովքեր որ շատ արագ վերափոխվում են, մոդիֆիկացվում են, հա, իրենց բիզնեսը թվայնացնում են, փորձում են հնարավորինս տեխնոլոգիական ընկերություն լինել, հա, Tesla-ի օրինակը ինքը շատ լավ, այսպես ասած, օրինակ է, որը որ ու բնականաբար իր հետևից տանում ամբողջ ավտոմոբիլների այդ արտադրությունը, ինդուստրիան, ու այսօր գրեթե բոլոր կազմակերպությունները օրինակ այդ ոլորտում անցնում են էլեկտրական, հա, շարժիչներով աշխատող մեքենաներ, այսինքն միշտ էլ եղել են հեղափոխական որոշակի մարդիկ, որոնք որ մի քայլ առաջ են մտածել և այդ ապագան իրենք են ստեղծել ու հետագայում շուկայ են ստեղծել մյուսների համար։ Կարծում եմ, որ կլինեն դեպքեր, երբ մարքետոլոգները հետևություններ անելով իրենց աշխատանքային փորձառությունից հետո կդառնան հիմնադիրներ, այսինքն երբ մարդը հասկանում է բոլոր նրբությունները, ինքը կարող է մտածել, որ ես կարող եմ ինքս արտադրել ինչ-որ մի բան կամ ստեղծել որոշակի ծառայություն։ Իհարկե,
Երբ որ ասում ենք մարքեթինգի մասնագետ կամ մարքետոլոգ, ինչպես ընդունված է, պետք չի միայն պատկերացնել այն մարդուն, ով ամեն օր գնում աշխատանքի եւ այդ ֆունկցիաներն է իրականացնում, հա։ Մարքեթոլոգը ինքը հոգեվիճակ է, մարքեթինգը ինքը նույնպես էլի որոշակիորեն հոգեվիճակ է, եւ նույնիսկ եթե մենք գնում ենք աշխատանքի եւ մեզ ինչ-որ ձեւով ներկայացնում ենք, մեզ դիրքավորում ենք այնտեղ, հա, մենք էլի մարքեթինգային որոշակի գործիքակազմ ենք օգտագործում կամ գործառույթ ենք իրականացնում։ Ինչպես են կազմակերպություններն ընտրում աշխատակցի, հա, իրենք վերցնում են այն մարդում, ով կարողանում է լավագույնս իրեն ներկայացնել, հմտությունները չէ ցույց տալ, ասել, դրա մասին պատմել, խոսել եւ այլն, այսինքն առաջին հերթին մենք մեզ վրա ենք այդ գործիքները կիրառում, հետո ինչու՞ չէ նաեւ մեր սեփական բիզնեսի վրա։ Ու իրական նաև հաջողում են մասնագետները, ովքեր որ վարձու աշխատանքը նույնպես էլի սեփական բիզնես են որպես դիտարկում, այն իմաստով, որ իրենք սրտացավ են տվյալ բիզնեսի վերաբերյալ, սրտացավ են հաճախորդների հարաբերությունների հետ կապված, հա, եւ կարողանում են այդ արժեքը ստեղծել, ու դա դառնում է կոպիտ ասած արդեն բնավորության գիծ, որը հետագայում օգտվում է ստեղծել սեփական ընկերությունները, ու մենք ունենք ուսանողներ, որոնք նույնիսկ առաջին կուրսում ունեն իրաց փոքրիկ, ասպես ասած, բիզնեսները ու նաև ունեն շատ լավ տեսլական, թե ինչպես դա զարգացնել։ Ինչ հումորային դրվագներ կհիշեք այս գործունեության հետ կապված, գուցե ձեզ պատմել են, անձամբ ձեզ հետ չի եղել, որ ինչ-որ մի բան, որ պահանջել են մարքեթոլոգից, կամ ինչ-որ մի իրավիճակ, որում հայտնվել են, կամ ինչ-որ մի խնդիր, որ դրել են նրանց առաջ։ Իհարկե, անուններ չեմ տալու, բայց կազմակերպություններից մեկը ունեցել էր իր շատ մոտ պատեթավորում իր մի քանի ապրանքների հետ կապված կաթնամթերքի շուկայում, երբ որ երկու տեսակի պրոդուկտներ ամբողջությամբ նույնությամբ են պատեթավորվել, եւ մարքեթոլոգներից, մարքեթինգի մասնագետներից մեկը շփոթության է մատնվում, երբ որ պետքա գնում կատարի եւ որոշի, օրինակ համացմացում կամ թթվասեր այդ երկու ապրանքային կատեգորիայում, ի վերջո երկուսն են նույն ապրանքային կատեգորիայից է գնում, այսինքն համացմացում եւ թթվասեր գնելու փոխարեն գնում է երկու համացմացում, որտեղ պատեթավորում իրան շփոթության ամատնել։ Ինքը դրա մասին բարձրաձայնում է Facebook սոցիալական ցանցում, եւ տվյալ ընկերությունը իրեն նվեր է ուղարկում մի քանի պատեթավորում, այսպես ասած, յուրաքանչյուր product-ից, եւ հետո նվիրում է նաեւ ստիկերներ, որպիսի միջև պատեթավորումը փոխեն եւ սպարողին ավելի, այսպես ասած, կողմնորոշվելու համար հարմար ավելի պատեթավորում ներկայացնելը, որպիսի սպարողը ինքը կարողանա իր սառնարանում դրանք տարբերակել, հա, այսինքն ստիկերներ փակցնել ժամանակավոր, օրինակ սա 60-ն է, սա չգիտեմ, թթվասերա եւ այլն, որպես այդպիսի մասնավոր դեպք դա եմ հիշում։ Կազմակերպությունը ճիշտ է կողմնորոշվել։ Բնականաբար, կազմակերպությունը շատ ճիշտ է կողմնորոշվել, որովհետեւ հարցը ինչ որ չափով հանրայնացվել է, եթե չեմ սխալվում, ու շատ լավ իրան կարողացան այդ իրավիճակից դուրս գալ։ Իրականում, եթե նայում եք, դա այնքան էլ կազմակերպության խնդիրը չի, բայց եթե կազմակերպությունն ընդունում է, որ որոշակի կետում սպարողը կարող է խնդիր ունենալ ընտրության հետ կապված, ու ինքը իր վրա պատասխանատվությունն է վերցում դաշտկելու, բնականաբար էստեղ արդեն գովելի է այդ մոտեցումը տվյալ կազմակերպության համար։ Աննա Մարի Սարգսյանը BSMI մարքեթինգի դպրոցի հիմնադիրն է, նաև Trigger մարքեթինգային գործակալության համահիմնադիրը։ Մարքեթինգ սովորել է Մոսկվայի ոլորտի առաջատար դպրոցներից մեկում։ Ասում է, աշխարհի առաջատար ընկերությունները ավելի շատ ռեսուրս ծախսում են ոչ այնքան հնարավորինը շատ գովազդ թողարկելու վրա, որքան սպառողների մասին տվյալների հավաքագրման, որպեսզի գովազդը թիրախային լինի, իսկ ծախսված յուրաքանչյուր լումայի արդյունավետությունը հաշվարկելի։ Աշխարհում հիմա այնպիսի առաջարկ կա ապրանքների, որ քաոս է սկսել մարդկանց մոտ։ Եթե մարդիկ այն ժամանակ ունեին մեկ ընտրության հնարավորություն կամ երկուս, այսօր նրանք տեսնում են մի շարք ջինսետ աբատներ, մի շարք բոթասներ եւ այլն, եւ չեն կարողանում կողմնորոշվել, ինչի արդյունքում մեծանում է ստրեսը։ Եվ մարքեթոլոգի աշխատանքը ուղղված է նրան, որպեսզի հեշտացնի ընտրության հնարավորությունը։ Նեյրոմարքեթինգային հետազոտությունները փաստում են, որ երբ դուք գնում եք կատարում, գումարը վճարելիս ձեր ուղեղում ակտիվանում են ցավային կենտրոններ։ Եվ մարքեթոլոգները ոչ բոլորը գիտեն այդ մասին, քանի որ սա արդեն նեյրոմարքեթինգի ավելի նեղ ուղղվածություն, բայց ջանք են գործադրում, որպեսզի այդ ցավերը դուք չզգաք։ Օրինակ, երբ դուք վճարում եք քարտով, կամ ապառիկ գնում եք կատարում, դուք ռեալ գումարի հետ այդ պահին գործ չեք ունենում եւ ձեր ուղեղը պարզապես չի ընկալում ռեալ իրականությունը։ Նաեւ գործիքների մասին խոսենք։ Ինչ գործիքակազմ են կիրառում մարքեթոլոգները իրենց աշխատանքի մեջ։ Հավանաբար մեծ աշխատանք է տալվում հասկանալու մարդու հոգեբանությունը, էմոցիաները
ընդհակիտակցական կողմերը։ Գիտեք, հետաքրքիր իրականություն է հիմա, եթե դուք տեսնեք, շատ կրեատիվ արշավներ սկսել են պակասել։ Այն ժամանակ շատ տվյալներ չկար մարդկանց մասին, և եթե ցանկանում էին մեծ արդյունքի հասնել, պատահականության սկզբունքով մի կրեատիվ միտք էին գովազդում, և որքան շատ լիներ գովազդային բյուջեն, շատ ալիքներով հեռարձակվեր, այնքան արդյունքը ավելի շատ էր լինում։ Բայց ժամանակի ընթացքում մարքեթինգը դարձավ երկկողմանի, քանի որ առաջացան սոց ցանցեր, մարդիկ արդեն կարողանում էին փոխադարձ շփում ունենալ բրենդների հետ, արդյունքում սկսեցին հավաքել տվյալներ, որպեսզի հասկանան ընդհանրապես մարդիկ ինչ նախասիրություն ունեն, գուշակել, թե ով կարող է հաջորդ գնումը կատարել և այլն, և այդ տվյալների հիման վրա արդեն այլ են գործիքները։ Այսինքն այն ժամանակ մենք միակողմանի մասայական կոմունիկացիա ենք անում, բայց հիմա ավելի կարևոր է հետազոտական գործիքները, որպեսզի հասկանանք, ով ինչի կարիք ունի, որ բառն են համացանցում ավելի շատ գրում, երբ զանգարում են այդ ընկերություն, որ բառն են ավելի շատ օգտագործում, կամ օրինակ կաթնամթերքի բաժնում կանգնած ինչ բառերով է սպառողը խոսում, որպեսզի մենք այդ բառերը օգտագործենք գովազդում, և այս դեպքում արդեն դերը գալիս է դեպի հետազոտություններ, տվյալների հավաքագրում և դրա հիման վրա կետային արշավներ։ Մենք ունենք, օրինակ, էլեկտրոնային հասցե, այնտեղ մուտք են գործում, հետո ինչ-որ բան ենք փնտրում ինտերնետում, դա արդեն մեր հետաքրքրությունը հավաքում են քուքիները, ունենք, օրինակ, նավիգատոր։ Նավիգատորով տեղաշարժվելուց երևում է, թե մենք որտեղ ենք լինում։ Հետո քարտով վճարում ենք անում, թե ինչ ենք գնում, դա եւս հավաքագրվում է։ Մենք ամեն քայլափոխին այնքան տվյալ ենք մեր հետևից թողում, որ երբեմն ասում են, չեմ հասկանում, ինձ լսում են, որովհետև մի բառ ասեցի, բերեց, բայց իրականում ոչ, մենք այնքան տվյալ ենք մեր հետևից թողնում, որ կարիք չկա լսելու հավելյալ։ Այդ պատճառով թե ռեալ հետազոտությունները, թե այդ big data ասվածը մեծ տվյալները հավաքագրվում են, որպեսզի ավելի կետային և ճիշտ լինեն մարքեթինգային ջանքերը։ Դա բոլորիս հետ է տեղի ունենում, հանկարծ ինչ-որ մի բան փնտրում ես Google-ում, մեկ էլ տեսնում ես Facebook-ում, այդ բառը հիշեցնող գովազդներ են հայտնվում ամեն քայլափոխի, փաստորեն մեծ ընկերություններ անընդհատ աշխատում են մեր տվյալների վրա։ Բայց ես դրան լավ եմ նայում, օրինակ լինում է, որ ինչ-որ բան է ինձ պետք, ես փնտրում եմ, չեմ գտնում այդ պահին, և ասում եմ, շատ լավ, շուտով ինձ կգան գովազդներ, որոնք կօգնեն ինձ գտնել։ Ինչու ես տեսնեմ մեքենայի անվադողերի գովազդ, եթե դա ինձ չի հետաքրքրում, և կան մեթոդներ, որոնք ինձ կօգնեն ավելի լավ և արագ իմ ընտրությունը կատարել։ Ինչ հատկանիշներ են պետք լավ մարքետոլոգ լինելու համար։ Ունի տարբեր ճյուղեր։ Եթե կրեատիվության մասով նայենք, պետք է դուք գերազանցիկ չլինեք։ Երբեք դուք պետք է այն կարմիր դիպլոմով ավարտած մարդը չլինեք, քանի որ կրեատիվությունը ռիսկային մի բան է, դու երբ միտք է գալիս, դու պետք է կարողանաս այդ միտքը հիմնավորել և դրա վրա ռիսկ անել և դնել մեծ գումարներ։ Որովհետև կրեատիվությունը դա կանոններ խախտել։ Այո, բայց օրինակ ես այդ կարմիր դիպլոմով մարդն եմ, այս տիպի մարքետոլոգ լինելու համար, ով կարողանում է նախ փոխանցել իր գիտելիքը, երկրորդը կոորդինացնել, ստրատեգիաներ գրել, հաշվարկեր ներկայացնել, այդ բոլոր գրաֆիկական մեծ տվյալները հասկանալի ձևով, շատ կարևոր է այդ գերազանցիկի սինդրոմ ասվածը, պարտաճանաչությունը, երբեք վերջնաժամկետներ չխախտելը։ Եվս մի կարևոր կետ կա, դու չես կարող լինել մարքետոլոգ, ով անգամ իր տեսքին չի հետևում, եթե դու ինքդ քեզ չես կարող ներկայացնել, դու չես կարող որևէ մեկի պրոդուկտը ներկայացնել շուկային։ Ես ուզում եմ սպառողների անունից այս պահին խոսել, երկու մոտեցում կա, եթե տեսնում ես, որ ինչ-որ բան շատ գեղեցիկ փաթեթավորված է, ներկայացված է, երկու բան ես մտածում, կամ հիմնական ռեսուրսը դրել են ցուցադրական կողմի վրա և գուցե ուզում է որակը, և կամ հակառակը, եթե մարդիկ այսքան մեծ ռեսուրս են դրել, ուշադրություն են դարձրել նաև այս կողմին, հավանաբար նաև մեծ ուշադրություն են դարձրել որակին։ Իրականում մարդիկ տարբեր են, կան մարդիկ, ովքեր գնում են գնի հետևից, և կան մարդիկ, ում համար կարևոր է փաթեթավորումը, բայց այստեղ այլ պատասխանել կա, անշուշտ ավելի մեծ է այն մարդկանց քանակը, ովքեր ենթագիտակցաբար տեսնելով գեղեցիկ փաթեթավորումը կապում են այն բարձր որակի հետ։ Բազմաթիվ հետազոտություններ են արել և պարզվել է, որ իրականում զեղճերը այնքան են, զեղճեր չեն, մի քանի օր առաջ
Գնապիտակները փոխվում են, վերջում ցուցադրվում է, թե ահա զեղչ է, եւ հետաքրքիր հոգեբանություն է մարդը հոգեբանությունը, նույն գնով, եթե զեղչված չի եղել, մարդը ձեռք չի բերել այդ հագուստը, հետո մնացել է նույն գինը, բայց զեղչի տարբերակով եւ մարդը գնում է։ Ես ուզում եմ, որ մենք խոսենք ստի եւ իրականության հարաբերակցության մասին։ Արդյոք դա 100%-անոց սուտ է այդ ամենը, թե տոկոսային հարաբերակցությունը ինչպիսին է, ուրճացված է, չէ՞, սպառողի համար շա, մենք տեսնում ենք, որ նախորդ օրը այդ մոլում մտնում ես այդ ժամին մի քանի հոգի եւ հանկարծ ահա զեղչեր, հաջորդ օրը ասեղ գցելու տեղ չկա։ Իրականում ցանկացած մասնագիտության մեջ կա սուտ եւ մարքեթինգում եւս կարեւոր է տվյալ բիզնեսի սեփական տիրոջ արժեքները եւ մարքեթոլոգի նույնպես։ Ցանկացած դեպքում կարելի է խափել, բայց ես այն կողմն եմ մարքեթոլոգների, որ ընդհանրապես ստի վրա հիմնվել պետք չէ, քանի որ մենք այնքան ունենք գրագիտություն, որ կարող ենք ճիշտ օգտագործել տվյալները եւ հասնել ցանկալի արդյունքին, ինչու խափես մարդկանց։ Ինչպես ցանկացած մասնագիտության մեջ, վաճառքի մեջ, անգամ իրավաբանության, տնտեսագիտ, ցանկացած դեպք այս սուտը։ Չէ, բայց արվում է, չէ՞։ Դուք դա սովորում եք, թե՞ չեք սովորում։ Մենք չենք սովորում դա, մենք սովորում ենք, թե ինչ ինչպես է ազդում։ Օրինակ հասկանում ենք, որ եթե գինը ավելի ցածր է, կամ օրինակ կոնկրետ հաշվարկը 9940 դրամը ավելի լավ է ընկալվում, քան 10000-ը։ Բայց պետք չի դա հիմք դնել եւ խափել մարդկանց, որպեսզի քո վատ ապրանքը ավելի շատ վաճառվի։ Օրինակ, ինչպես է իրավաբանը գիտի օրենքները եւ ինչպես դա օգտագործի, արդեն մնում է իր արժեհամակարգի հույսին, նույնպես մարքեթինգն է, կան կանոններ, բայց դու ես որոշում խափել, թե գրագետ գործել։ Կանոնը, որ ասացիք, հիմնականում հագուստները 9990 դրամ։ Դու մտածում ես, որ դա 9000 եւ մի քիչ։ Եվ դու չես մտածում, որ 10000 դրամ է իրական։ Բացի այդ, հետազոտությունները փաստում են, եւ որ երբ մարդը կոնկրետ գին է տեսնում, նա ավելի շատ է վստահում, որ դա գերագնահատված գին չէ եւ կոնկրետ հաշվարկ են արել, ինչքան եկել գինը կանգնել է, դրել են այդքան։ Նաեւ դասավորությունը, չէ՞, նշանակությունը, որ դու մտել ես խանութ, որտեղ է գտնվում X կամ Y ապրանքը։ Օրինակ, մի հետաքրքիր մեր դասախոսներից մեկն էր պատմում, հետաքրքիր փաստ են բացահայտել, որ այն մարդիկ, ովքեր թանկ ապրանք են գնում, չեն սիրում կրանալ վերցնել։ Նրանց ավելի հարմար է, որ այդ ապրանքը դրված լինի վերևում եւ նրանք աշխատակցին կանչեն եւ խնդրեն, որպեսզի նա տա։ Իսկ այն մարդիկ, ովքեր ավելի մաչելի ապրանքներ են գնում, նրանց համար դժվար չէ կրանալ եւ ներքևից վերցնել։ Թե ձեր աչքի մակարդակ, օրինակ մարդիկ մի փոքր գլուխը կախ են ավելի քայլում եւ աչքից մի մակարդակ ներքև դասավորվածությունը անգամ գումար պետք է տակ, որ ձեր ապրանքը այդտեղ հայտնվի, քանի որ մարդը առաջինը դա է տեսնում։ Իմ անկական ապրանքները ավելի նրանց ձեռքի հասանելիության տակ են, որպեսզի նրանք եւս կարողանան հեշտ վերցնել եւ խնդրել, որ ծնողը գնի։ Հետաքրքիր հնարքներ կան նաեւ հետազոտություններում։ Օրինակ, մեթոդ կա, որով դուք կարող եք կանգնել մանկական խանութում եւ լսել մարդիկ ինչ բառեր են ամենաշատը օգտագործում։ Օրինակ, մեր դասախոսներից եւս, ով որ հետազոտական բլոգն է դասավանդում, պատմեց, որ բացահայտել են, որ ամենաշատը օգտագործում է սրանից միլիոն հատ ունես արտահայտությունը։ Եվ դա կարող է գովազդային արշավի հիմք լինել։ Օրինակ, ասվի խաղալիք, որից միլիոն հատ չունի երեխան, կամ այնպիսի մի բան, որպիսի դու սպառողի լեզվով խոսես։ Դա 24/7 աշխատանք է, քննում ես երազում գովազդային միտքես տեսնում։ Եթե դու չես սիրում քո աշխատանքը, պարզապես մտքերը չեն գալիս։ Ինչ հումորային դրվագներ կհիշեք ձեր գործունեության ընթացքից։ Ամենաթիթաղալի պահը այն է, երբ մենք իրականացնում ենք հետազոտությունը, գտնում են մարդկանց ինսայթները, դա խորքային հոգեբանական պահանջմունքներն են, այսինքն ինչ է մարդը այդ բրենդից ցանկանում կամ ինչ խնդիր ունի, որ այդ product-ը կարող է լուծել, եւ այդ տվյալների հիման վրա պետք է մտածենք կարգախոսը։ Այդ կարգախոսի ժամանակ կհիշենք ամենահին հայկական ասացվածքները կամ այնպիսի մտքեր են գալիս, որ դա մեր ամենաուրախ օրն է լինում, եւ այս պահին երևի թե չեմ կարող օրինակ բերել, քանի որ բրենդների անուններ պետք է տամ եւ կարգախոսներ, որոնք հնարավոր է դուրս չեն եկել, բայց
շատ ենք ծիծաղում ու մեր ամենաուրախ պահերն են դրանք։ Որտեղ է ամենաշատ գովազդը իրացվում հիմա։ Հեռուստագովազդը մինչ օրս անգամ այս տեխնոլոգիաների զարգացմամբ մնում է ամենաազդեցիկ մեդիան։ Ամբողջ աշխարհի բրենդները, եթե ցանկանում են դառնալ ճանաչելի կամ պահպանել իրենց վաճառքների մակարդակը, նույն Coca-Cola-ն, արդյոք նա չի հասկանում, որ հեռուստագովազդն ակտուալ չէ։ Ինչու է այնտեղ տեղադրում, քանի որ կա արդյունք։ Բայց այսօր ավելի երկարաժամկետ է հեռուստատեսության էֆեկտը, այդ պատճառով ավելի կարճաժամկետ գովազդներին են գնում, սոցցանցերում գովազդներն են։ Հայաստանում հատկապես ամենատարածվածը սոցցանցերը եւ ինֆլուենսերներն են։ Հեռուստատեսությունը ամենաազդեցիկը։ Այո։ Քանի որ այն ունի եւ լսողական կոնտակտը, եւ տեսողական, եւ մասշտաբի շնորհիվ ապահովում է այն արդյունքը, եւ մենք ենթագիտակցաբար սովոր ենք հեռուստագովազդին վստահել։ Դուք դիտում էիք Երկրի մարդիկ հաղորդումը։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ շաբաթ եւ շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։